գիտեք, 2 օր առաջ բավականին մեծ եւ բավականին աղետաբեր կարկուտ է եղել Արմավիրի մարզում, մասնավորապես Արտաշատ համայնքի մի շարք գյուղերում։ Ես առաջիկա օրերին պլանավորում եմ այցեր հենց գյուղեր, տեղում կծանոթանամ ստեղծված իրավիճակին, այնուհետև կգույքագրենք խնդիրները, կգույքագրենք վնասների չափը, արդեն իսկ մոտավորապես գիտենք ինչի մասին է խոսքը։ Օրինակ, ամենամեծ վնասը ելակն է կրել, այնուհետև բանջարաբոստանային կուլտուրաները եւ համեմատաբար ավելի քիչ վնաս պտուղը, բայց կհասկանանք վնասի ծավալները, ինչպես նաև կհասկանանք այն մեխանիզմները, որով կփորձենք, օրինակ, փորձենք աջակցենք մեր բնակչությանը, որպեսզի իրենք այս դժվար իրավիճակից դուրս գալ։ Ես ուզում եմ նշել, որ անցած տարի մենք եւս այդպիսի բարդ իրավիճակի առաջ էինք եւ այդտեղ շատ անհատական մոտեցումներ էինք ցուցաբերում։ Մի դեպքում փորձում էինք վարկային տոկոսադրույքների հետ կապված որոշակի երկարաձգումներ ունենալ, մի դեպքում այլ լուծումներ։ Ուզում եմ նշել, որ խնդիրը հիմա գույքագրման փուլում է։ Ես ինքս վաղը, մասնավորապես մայիսի 9-ին, պլանավորում եմ լինել գյուղերում, ինչպես նաև կիրակի օրը կլինեմ մեր գյուղերում եւ խնդրին մանրամասն կծանոթանամ շաբաթ, կիրակի օրերը եւս, եւ որից հետո արդեն կհասկանանք ինչպիսի աջակցության մեխանիզմներ կկարողանանք կիրառել։ Պարոն Պապոյան, ԿՊ վարչության։